Հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ, զուսպ հավասարակշռված համեստ և ազնիվ, այսպիսին էր Վիգեն Խաչատրյանը, այսպես էին նաև բնութագրում նրան բոլոր այն մարդիկ, ովքեր շփվել և ճանաչում էին Վիգեն Խաչատրյանին։ Իրականում լրջագույն փուլ է ապրում հայ ժողովուրդը իր ինքնիշխան պետականության հաստատման ճանապարհին։ Մարդ, որը ցանկացած իրավիճակում կարողանում էր հանդարտեցնել կրքերը, զսպել իրավիճակը, սա քաղաքական գործիչների մոտ քիչ հանդիպող, բայց կարևոր հատկություններ են, որոնք բնորոշ էին Վիգեն Խաչատրյանին։ Վիգեն Խաչատրյանը անկախ Հայաստանի պետական և քաղաքական հայտնի գործիչներից էր, Հայաստանի Գերագույն խորհրդի, իսկ հետո նաև ազգային ժողովի պատգամավոր է եղել։ Մտնոլորտը փոխվում Հայաստանում ամեն օր։ Վիգեն Խաչատրյանը ուզում և մասնակցում էր փոփոխություններին, նա 2018 թվականի հեղափոխության ակտիվ գործիչներից և հետևորդներից էր, համոզված էր, որ Հայաստանը կանգնած է մեծ փոփոխությունների առաջ, և Հայաստանը վերափոխվելու, նորովի վերածնվելու հնարավորություն է ստացել։ Պետության տերը մարդն է, այ ոչ թե իշխանավորը։ Վիգեն Խաչատրյանն այն գործիչներից էր, որն անկախ քաղաքական և կուսակցական պատկանելիությունից առաջնային էր համարում պետական շահը, կարևորում էր այն մարդկանց, որոնց համար գերակա էր պետության և ոչ թե անձնական կամ քաղաքական շահը։ Չեմ կարծում, որ որևէ մեկը ձեզանից ավելի ինձ բարեխիղճ է, կամ ինձանից ավելի հայրենասեր է, ոչ էլ ես եմ ձեզանից ավելի հավասար ենք, մարդ ենք։ Հայաստանի համար այս բարդ ժամանակաշրջանում Խաչատրյանը միևնույնն է հավատում էր, որ երկիրն ու ժողովուրդը ճիշտ ընտրություն են կատարել, ճիշտ ուղով են շարժվում։ 72 տարեկանում Վիգեն Խաչատրյանը հունիսի 21-ին հանկարծամահ է եղել, հեռացավ կյանքից իր հետ տանելով քաղաքական գործչին բնորոշ իր բաժին խոհեմությունը, այն խոհեմությունը, որի կարիքն այսօր չափազանց շատ կա Հայաստանում։